Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է։ Ուղիղ մեկ տարի առաջ այսօրը տեղի ունեցավ ադրբեջանաթուրքական ագրեսիա Արցախի նկատմամբ։ Սկսվեց 44-օրյա պատերազմը, որն ավարտվեց նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրված ըստ էության կապիտուլացիոն համաձայնագրով։ Հայկական կողմը ունեցավ ցավալի տարածքային և մարդկային կորուստներ։ Այսօր մենք տաղավարում հյուրընկալել ենք Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանին։ Բարև ձեզ, պարոն Թևանյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Փորձենք հասկանալ, թե ինչու սկսվեց այդ պատերազմը, պատերազմի ընթացքը և հետպատերազմյան իրավիճակը։ Սկսենք նախապատերազմյան իրավիճակից։ Ինչը նախորդեց ադրբեջանաթուրքական ագրեսիային և ինչ իրավիճակ էր Հայաստանում, թե ներքաղաքական առումով, թե արտաքին։ Տարբեր գնահատականներ են հնչում պատերազմի հետ կապված, հնարավոր էր արդյոք խուսափել պատերազմից։ Ես կարող եմ պնդել, որ այո, և հաղորդման ընթացքում կարծում եմ հնարավորություն կլինի, որ բացենք այդ փակագծերը և բանաձևերը։ Հնարավոր էր խուսափել, հնարավոր էր արդյոք պատերազմի պարագայում այսպիսի արդյունքներ չունենալ, այո, հնարավոր էր։ Հնարավոր էր արդյոք պատերազմից հետո գնալ արժանապատիվ խաղաղության, այլ ոչ թե այս նվաստացումների ճանապարհով, այո, հնարավոր էր։ Այս արդյունքներով։ Այո, հնարավոր էր, եթե։ Հիմա գամ սկզբի հարցադրմանը։ Այսինքն հնարավոր էր արդյոք խուսափել պատերազմը։ Ինչու եղավ պատերազմը։ Հանրության մեջ հիմնականում երեք կարծիք է շրջանառվում։ Առաջինը, մեկ բառով ասած, տգիտությունն է, բոլոր չարիքների պատճառ հանդիսացող տգիտությունը։ Երկրորդ տեսակետը հանրության մոտ կա, որ սա դավաճանություն էր, և երրորդ տեսակետը հանրության մոտ կա, որ խեղճ ու կրակ հարիֆացած Նիկոլը ինչ աներ, ոչինչ չէր կարող անել, ընդվորում ես վերջին տեսակետը իր հիմնական կողմնակիցներն են շրջանառության մեջ։ Այո, անխուսափելի է, եւ ցանցերում եւ այլն, որ ղեղ Նիկոլն ինչ աներ։ Իսկ այն մյուս երկու տեսակետները, տգիտության եւ դավաճանության վարկածները, հիմնականում Փաշինյանի հակառակորդներն են, այդպես ասում։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչ տեղի ունեցավ, ինչու էսպես եղավ։ Ուրեմն պատերազմը սկսվեց, այսինքն դրա հիմքերը դրվեցին 2018 թվականի մայիսի 9-ին արված Փաշինյանի հայտարարությամբ, ըստ որի ինքը չի ներկայացնում Լեռնային Ղարաբաղը, Արցախի Հանրապետությունը, և հետևաբար չունի մանդատ Արցախի անունից բանակցելու, և ուրեմն ինքը չի բանակցելու Արցախի հարցով, և դա պետք է անի պաշտոնական Ստեփանակերտը։ Սա ըստ էության փակուղի մտցրեց բանակցային գործընթաց արդեն այն գլխից։ Լսեք, շատ է խոսվում այն մասին, հղումներ են անում, որ մինչև մեզ էլ փակուղում էր բանակցությունները, Սերժ Սարգսյանի հայտարարություններին հղումը, մինչև մեզ էլ փակուղում էր, ահա մենք եկանք այդ փակուղային իրավիճակից, բայց դա իրականությանը չի համապատասխանում այն առումով, որ փակուղային իրավիճակներ Հայաստանի ամբողջ բանակցային պատմության ընթացքում, երբ որ Հայաստանը մասնակցել է, եղել է երկու դեպք իրական փակուղային։ Մեկը 1995 թվականի Լիսաբոնյան գագաթաժողովն էր, որտեղ Հայաստանը մնաց մենակ, և երկրորդը Նիկոլ Փաշինյանի այն մոտեցումը համաձայն, որի ինքը չի մասնակցելու բանակցություններին, այսինքն Հայաստանը մնաց նորից մենակ, որովհետև իր այդ առաջարկը չընդունեցին ոչ միջնորդները, ոչ Ադրբեջանը, և մենք մնացինք մենակ։ Եվ ինքը մնաց այդ պահանջի տակ, եթե այդպես ասենք։ Ինքը մնաց այդ պահանջի տակ, հետո ստիպված եղավ ինք իրեն հերքելով արդեն պարտվածի կարգավիճակով մտնել իրականում բանակցել, բայց դու արդեն այն գլխից պարտված ես մտնում։ Տեսեք, փակուղային կոչվածը, որ մենք ասում ենք փակուղի, կարող ենք համարել, որ ասենք Key West-ում էլ է փակուղի եղել, որովհետև կողմերից մեկը չի համաձայն, այնպես տվյալ դեպքում Հեյդար Ալիևը չհամաձայնեց այդ բանաձևերին։ Կարող ենք համարել, որ փակուղային եղել է Կազանում,
ևս վերջնական կազանում 2011 թվականին իրոք փակուղային պրոցեսներ եղան եւ ի վերջո 16 թվականի բախումն էլ նաեւ հետևանք էր 11 թվականի փակուղային իրավիճակ եղել է նաեւ ասենք այլ ժամանակահատվածներում երբ որ ասենք համաձայնության չեն եղել բայց երբեք չի եղել իրավիճակ երբ Հայաստանը կամ Ադրբեջանը փաստացի հայտարարի բանակցություններից դուրս գալու մասին Ես ուզում եմ որ մեր հերոստատիտողները շատ հստակ հասկանան։ Դա ինչպես հայտարարվեց Արցախի Արցախը պետք է մասնակցի, ես չեմ մասնակցելու, որտեվ ես չեմ ներկայացնում Արցախը, դա փաստացի հայտարարություն է բանակցություններից դուրս գալու մասին։ Որին հաջորդեց վերելակային դիվանագիտությունը։ Վերելակային դիվանագիտությունն էլ այլ պատմություն է։ Տեսեք, ապրիլյան պատերազմից հետո հայկական կողմը կարողացավ որոշակի դիվանագիտական միավորներ վերցնել եւ որոշակի Վիեննայի Սանկտ Պետերբուրգի համաձայնությունը համաձայնվորի համանային միջադեպերը պետք է միջազգային մոնիտորինգի ընդունվեին։ Սա մի process էր, որը այո, կանգնացրել էր բում բանակցությունները բովանդակային, բայց բովանդակային բանակցությունները մի խնդրի շուրջ էին ըստեյության։ Տեսեք, Հայաստանի ոչ մի իշխանություն այսպես կոչված ոչ մի թիս հողական չի եղել։ Եթե մենք վերցնենք մադրիդյան սկզբունքները, դա ըստ էության սկզբունքներ էին տարածքներ կարգավիճակի դիմաց։ Այսինքն այնպես չի, որ ոչ մի թիս հող չէին հանձնելու։ Եվ մադրիդյան սկզբունքներով առաջին անգամ համաշխարհային հանրությունը, այդ թվում եւ Ադրբեջանը, ընդունեց, որ Լեռնային Ղարաբաղը կարող է ինքնորոշվել Ադրբեջանի կազմից դուրս։ Դա հսկայական առաջընթաց էր, այսպես կոչված փուլային, բայց փաստացի միակողմանի զուջումների տարբեր։ Ազգային ինքնորոշման սկզբունքը ֆիքսված էր այնտեղ։ Հավասար հարցության մեջ դրվեց տարածքային ամբողջականության հետ եւ ֆիքսվեց խաղաղ ճանապարհով լուծելու սկզբունքը, այդ երեք սկզբունքներն էին եւ 6 տարերը, որոնք կային, բայց սկզբունքներից ամենակարևորն այն է, որ կամ արտահայտությամբ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կարող է Լեռնային Ղարաբաղը ինքնորոշվել Ադրբեջանի կազմից դուրս, ըստ էության կարգավիճակի հարցներ դրվում։ 18 թվականից հետո տեսեք Հայաստանի իշխանությունը ինչ է անում։ Ինքը պատերազմ է բերում երեք հիմնական արտաքին գործոնների պատճառով։ Առաջինը դա փաստացի բանակցություններից դուրս գալն է, ոչ թե փակուղի, այլ բանակցություններից դուրս գալ, որից հետո մտնել եւ իր արամերժ հայտարարություններ անել, հետո հայտարարել, որ հարցի լուծումը պետք է բավարարի երեք կողմին, աթում Ադրբեջանի ժողովրդին, հետո հայտարարել, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, մի կողմից ասել, որ չենք բանակցում, մյուս կողմից ասել, որ ինչ ուզում այն էլ բանակցում ենք։ Հիշում եք, նույնիսկ նախադասությունները այն հնչում, որ խնդրի լուծման բանաձև չկա, թո հայ ժողովրդը ինձ տեքստը տա, գրի, ասի, գնա կարդա, պատմի, անգիր արա, գնա բանակց, այսինքն ես չեմ տիրապետում։ Հետո մենք մի պահ բացահայտեցինք, որ Ալիևն է փաստորեն դարձել Հայաստանի ղեկավարի լիգբեզանուղը Ղարաբաղի բանակցային գործընթացի հետ կապված։ Դա Նիկոլ Փաշինյանն էր հայտարարել, հա, որ Ալիևից է տեղեկանում։ Այո, խոսում էի Դավոսում, պատմությունից էինք խոսում, հետո ծնվեցին այսպես կոչված Մյունխենյան սկզբունքները, որի վրա որևէ մեկ ուշադրություն չդարձրեց, դա արդեն քաոս էր։ Քաոս արտաքին քաղաքականության մեջ, դա իրականում արտաքին քաղաքական եւ ընդհանրապես քաղաքական տեղիտություն էր։ Այս պատերազմը տգիտության նաև եւ առավելապես իմ կարծիքով տգիտության հետևանք էր եւ տեսեք, ես հիմա ավարտեմ, ամբողջացնեմ արտաքին քաղաքականության մեջ զրո նախաձեռնություն, դատարկ խոսակցություններ, ոտաբոբիկություն եւ տգիտություն, որը մենք տեսանք արդեն։ Սա Արցախի ուղղությամբ։ Այո, հաջորդը, որ դու բերում ես ըստ էության պատերազմ, դա հայ-ռուսական հարաբերությունների վատացումն է։ Հայ-ռուսական հարաբերությունների ժամանակ հիշում եք, հայտարարվեց, որ թող Մոսկվան ադապտացվի Հայաստանում տեղի ունեցած ըստ էության գունավոր հեղափոխությանը։ Մինչդեռ Հայաստանի իշխանությունը պետք է ամեն ինչ աներ, որպեսզի Ռուսաստանում ճիշտ ընկալեին այն փոփոխությունները, որին միտված էր իբր թավշա հեղափոխություն, այսինքն Մոսկվայում կասկածներ ունեին, որ դա արտաքին միջամտությամբ է եղել։ Հայաստանում ամեն ինչ արեցին, որ այդ կասկածները խորանան։ Հապկի դեմ գործողությունները Խաչատուրովի գործով, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների գլխավոր ճարտարապետների դեմ քրեական գործերի հարությունները, Ռուսաստանի Դաշնության նախագահի հանդեպ արհամարական եւ վատ վերաբերմունքը, եւ Հայաստան այցի ժամանակ,
Եվ իր մեսիջների ընկալման մեջ, երբ որ կապված երկրորդ նախագահի հետ Պուտինը անձամբ էր փաստացի խնդրում, որ այդպիսի բան չարի քաղաքական ու քրեական հետապնդում, Հայաստանի իշխանությունը ասում է, ես ինչ ուզում եմ, այն էլ անում եմ. Հայ-ռուսական հարաբերությունները վատանում էին նաև Բոլթոնի ծրագրի շրջանակներում, հայ-ռուսական հարաբերությունները վատանում էին նաև կադրային քաղաքականության արդյունքում, երբ որ հակառուսականության քարոզով տարիներ շարունակ զբաղվողները կարևոր պաշտոններ էին ստանում. Ուրեմն այդ հարաբերությունները փչանում էին եւ դա մեսիջ էր, որ արտաքին աշխարհում օրինակ Թուրքիան կարող է ակտիվանալ։ Եվ երրորդ պատճառը, որ տեղի ունեցավ պատերազմը, դա ռազմաքաղաքական բալանսի խախտումներ։ Շատ է խոսվում այն մասին, որ դա 30 տարի թալանել են, բանակը չեն զինել եւ այլն եւ այլն, բայց այստեղ ասում են, որ իրենք շատ ավելի շատ զենք են գնել իրենց իշխանության օրոք, քան ասենք վերջին 10 տարիներին։ Այդ ժամանակ հաշվում ենք 100 միլիոն դոլարից ավել, ուրեմն չկրակող եւ չթրչող սու ինքնաթիռները, միգուցե գումարային առումով իրենք զենք գնել են, բայց իրենք գնել էին նաեւ հոբ համակարգեր հակաօդային պաշտպանության, մեզ բոլորիս վստահեցնում էին, որ օդի կողմից մենք պաշտպանված ենք, սա առաջվանը չէ, հիմա ամեն ինչ կարքին է, բայց մենք գիտենք, որ պատերազմի հենց առաջին օրը հակաօդային պաշտպանության մեր ամբողջ համակարգը գրեթե շարքից դուրս է եկել։ 19 թվականին այդ մասին հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը, որ մեր երկինքը Արայիկ Հարությունյանը պատերազմից մի քանի ամիս առաջ հայտարարել է։ Ես ռազմաքաղաքական բալանսի խախտում ասելով նկատի ունեմ թուրքական անօթաչու թրջող սարքերի բայրակթարների հետ կապված պատմությունը։ Տեսեք ինչ տեղի ունեցավ, եւ սա արդեն 4-րդ գործոնն եմ ես նաեւ ուզում ներգրավել։ Հուլիսյան մարտերի ժամանակ 2020-ի Տավուշյան, այսպես կոչված, այդ միջադեպը։ Այո։ Այդ միջադեպը, ուրեմն, փչվեց, հասցվեց համարյա Կուլիկովյան ճակատամարտի կամ Վարդան համարյա Սարդարապատ էին ներկայացնում, Մարտակա խաչեր, ազգային հերոս։ Այո, Տիգրան մեծի մասշտաբի, ուրեմն, գործից չէին ուզում ներկայացնել Նիկոլ Փաշինյանի, եւ ըստ էության այդ PR-ը նաեւ արվում էր Ադրբեջանի իշխանությունների դեմ։ Եթե հիշում եք, նույն Նիկոլ Փաշինյանը, որի հարցազրույցը այդպես էլ եթեր չգնաց, եւ իր մերձավորները հայտարարում են, որ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի Ադրբեջանում ներքաղաքական փոփոխություններ տեղի ունենան։ Եթե հիշում եք, Տավուշյան մարտերից հետո Ադրբեջանում վերջին 25 տարվա մեջ առաջին անգամ փողոցային process-ներ սկսեցին, դա թուրքական լոբբին էր իրականում, իրենց թուրքական 5-րդ շարասյունն էր, այսպես ասած, որ գրգռեց հասարակությանը, որպեսզի Ալիևին ճնշեն, եւ Ալիևը գնա ռազմական գործողությունների։ Պատերազմ էին պահանջում, որովհետեւ եթե հիշում եք, այն օրերին Ադրբեջանի նախկին արտգործնախարար Մամեդյարովը անընդհատ պնդում էր, որ դեռ հնարավորություն կա բանակցությունների միջոցով հասնել արդյունքի, որին փոխեց Ալիևը։ Բայց դատելով ամենից, հայկական կողմը այնպիսի խոստումներ եւ այնպիսի սպասումներ էր առաջացրել եւ տվել ադրբեջանական կողմին, որ չպատերազմել արդեն Ադրբեջանում էր ընկալվելու որպես դավաճանություն, մեկ, երկրորդը, եթե հիշում եք, ադրբեջանական գեներալ սպանվեց Տավուշյան մարտերի ժամանակ, եւ հայկական կողմը փոխարենը ուղղակի արձանագրեր, որ միջադեպ է եղել եւ գնացել են իրենք որոշակի ռազմական քայլերի, դա ներկայացվեց որպես պատերազմ, եւ դա հակադրվեց ապրիլյան պատերազմին։ Այդ տեսեք, ապրիլյան պատերազմի ժամանակ հայկական կողմը պարտվել է, իսկ մենք հաղթել ենք, այսինքն Նիկոլ Փաշինյանի համար կարևորվեց այն PR-ը, որը արվում էր, իսկ այդ PR-ը նաև ազդում էր Ադրբեջանի վրա, եւ նաև հայտարարվում էր, որ Ադրբեջանում մենք ներքաղաքական փոփոխություն կանենք եւ Իլհամ Ալիևին կհեռացնենք իշխանությունից։ Իլհամ Ալիևի համար ըստ էության կազուս բելլի առաջացավ։ Իհարկե հայտարարությունը վերջին ակորդներից էր, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, բայց իրականությունն այն է, որ այն ինչ որ ես նշեցի, դրանք են բերել պատերազմի։ Այդ հայտարարությունը ուղղակի փաթեթավորումն էր, եւ տեսեք, բալանսի խախտումից, երբ որ մենք խոսում ենք նաեւ, բայրակթարները Ադրբեջանը սկսեց ձեռք բերել 2020-ի հունիս-հուլիսից։ Այո։ Այսինքն այդ ժամանակ էր խախտվում բալանսը։ Այդ 30 տարի բանը դրանք բլեֆ են։ Բայրակթարները 30 տարի առաջ չեն եղել։ Բայրակթարները սկսեցին ձեռք բերել այդ ժամանակվանից, հայկական կողմը ոչինչ չարեց այդ բալանսը վերականգնելու, այսինքն հակաօթային որոշակի ուժեր, տարբեր գործիքակազմեր են նշվում ռազմական առումով,
սկսած պանցիրներից վերջացրած, ասենք այդ մյուս գործիքներով, որոնք որոշակի արդյունավետություն ցույց տվեցին վերջին օրերին 44-օրյա պատերազմի, եւ դիվանագիտական առումով էլ ոչինչ չարվեց, որպեսզի կանխվի պատերազմը։ Այսինքն ինչ պետք է անեն այստեղ դիվանագիտական առումով, այսինքն Մինսկի խմբի համանախագահների հետ աշխատանք, չգիտեմ, ռուսների հետ աշխատանք, այո, պետք էր աշխատել, պետք էր կանխել, պետք էր ամեն ինչ անել, որպեսզի պատերազմը չլիներ, բայց տգիտությունն իրենը արեց։ Հիմա պատերազմի, հա, մարդության պատճառների մասին, որովհետև կարծիք կա, որ հնարավոր էր խուսափել այս նման պարտությունից, պատերազմը շուտ կանգնացնելով կամ կանխարգելիչ գործողություններով։ Տեսեք, պատերազմը սկսվելուց առաջ փաստացի Արցախյան առաջին պատերազմում հաղթած մի շարք գեներալներ բանակի կառավարումից մեկուսացված էին, թվով 4։ Քրեական գործեր էր հարուցված Արցախյան պատերազմում, այսպես առաջնորդած ղեկավարների նկատմամբ, առաջի Արցախյան պատերազմի խոսքը Ռոբերտ Քոչարյանի մասին է, հա, մասնավորապես։ Եվ մենք գնացինք պատերազմի, այդպես ասած, կարծես բանակում չունենալով այն Արցախյան պատերազմի առաջի բեքգրաունդը, հաղթած գեներալներ, հաղթած ղեկավարություն եւ այլն, սա ինչպիսի ազդեցություն ունեցավ պատերազմի ընթացքի վրա։ Ես մի քիչ ավելի կփորձեմ գաղափարափիլիսոփայական պատասխան տալ սկզբում, հետո կանցնենք տեխնիկական դետալներին։ Տեսեք, 94 թվականից հետո մեր հաղթանակը ցավոք սրտի մնաց անտեր։ Մեր հաղթանակը ներկայացվեց որպես մեր հնարավոր դժբախտությունների պատճառ։ Արցախի խնդիրը որպես խոչընդոտ, այսինքն քաղաքականությունը դարձավ անբարոյական, երբ որ Ղարաբաղյան ալիքի վրա իշխանության եկած մարդը հայտարարում է, որ քանի Ղարաբաղի խնդիրը կա, Հայաստանը ոչինչ հնարավոր չլինի զարգացնել, եւ դա ասում է մեծ համոզմունքով Լևոն Տեր-Պետրոսյանի մասին խոսքը, այո, եւ նաև իր շրջապատի մտածողության մասին։ Դե քարոշչական ուզում անձնավորել կարևոր ուղղությունը։ Հայաստանում առաջացավ նաև այդպիսի շերտ մարդկանց մտածող, որոնք կարծեցին, որ մեր երեխեքին ինչ են գնում Ղարաբաղ ծառայելու, Ղարաբաղը մեզ խանգարում է, մենք կարող ենք միգուցե թուրքերի հետ առևտուր անել, լավ ապրել եւ այլն։ Որևէ մեկը դեմ չի դեպ, ասեմ, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը կամ նույնիսկ հայ-ադրբեջանական, բայց դա ցանկություններով ու լոզունգներով չէ։ Դու պետք է կարողանաս այնպիսի սուբյեկտ քեզանից ներկայացնել, որպեսզի քեզ չուտեն։ Իսկ Թուրքիան քեզ չի դիտարկում որպես սուբյեկտ, որի հետ ինքը հարաբերվելու է, ճանապարհը բացել է, որ դու զարգանաս։ Ինքը դիտարկում է քեզ որպես կերակուր, դեսերտի։ Սրանք էական տարբերություններ են։ Հիմնական էլ չէ։ Իհարկե հիմնական չէ։ Հիմնական խնդիրը Միջին Ասիա, Ռուսաստանի հարավային, իսկ իրական հյուսային Կովկաս եւ այլն, այդ մեծ կերակուրները, իսկ այստեղ դեսերտի խնդիր է լուծվում, եւ այս պատերազմը առավելապես Սյունիքի համար էր, ոչ այնքան Ղարաբաղի։ Հիմա տեսեք, դրսից մեր թշնամիները, երբ որ տեսան, որ հենք կա Հայաստանում աշխատելու հասարակության այդ հատվածի հետ, իրենք սկսեցին տարիներ շարունակ քարոզել հակաղարաբաղյան, հակահաղթանակյան, հակաղարաբաղցիական, հակահայկական նստեղության դիվերսիաներ իրականացրեցին դրսից, եւ տարածվեց այդ տեսակետը, որ Ղարաբաղը, բանակը, հաղթողները, գեներալները, նախկին այդ հերոսները, դրանք սրիկաններ են, դրանք հանցագործներ են։ Իհարկե դրա մեջ նաեւ որոշակի հիմքեր կային, որովհետեւ մենք տեսնում ենք այդ հաբրգած գեներալներին, ասենք այդ գեներալներին, որոնք մշակութային առումով, այսպես ասած, չէին համապատասխանում մեր պատկերացումներին, բայց դա խորացվեց, այդ փուչիկը փչվեց, եւ ըստ էության մենք 94-ից հետո որոշակի կանգառներով, որոշակի դիմադրությամբ, բայց այդուհանդերձ գնում էինք դեպի պարտության այն առումով, որ հասարակությունը քարոզվում էր, եւ այդ քարոզիչների միջավայրից էլ հենց ծնվել է Նիկոլ Փաշինյանը։ Եկ հիշենք իր հոդվածները, իր հանրային ելույթները, իրենք համարում էին Ղարաբաղը բեռ։ Եվ հիմա էլ իրենց վարքագիծը, որ ես նայում եմ, այդ
սոփուշվայտ կյանքը, արդեն թալանի մեջ խորացած կյանքը, արդեն կոռուպցիոն կյանքը, որ իրենք նախկինում քննադատում են, եւ այդ անհոգ հանգիստը, որ անցկացնում են իրենց ղեկավար կազմի ներկայացուցիչներով, իրենք իմ կարծիքով չեն համարում, որ ողբերգություն է տեղի ունեցել։ Տեսեք, ես չեմ ասում դավաճանական վարկածը եւ այլն։ Այսինքն դա իրենց համոզմունքն է եղել, հա, որ առանց Արցախի շատ ավելի լավ է։ Նոր համոզմունք էր, որովհետև մենք գիտենք, որ ասենք իրենք այդ միջավայրից են Նիկոլ Փաշինյանը դենց ինքն էլ այդ միջավայրից է ծնվել, որ Սերգո ջանը պետք է լավ ապրի, եթե այդ խնդիրը լուծվի, լուծվի ըստ էության Ադրբեջանի կազմում թողնելով Ղարաբաղը։ Հիշենք հենց պատերազմի տարիներին 92 թվականին ինչ էր ասում առաջին անգամ։ Կոմսոմոլսկայա պրավդա ծնունդն է, պատրաստ ենք Ադրբեջանի կազմ տեսնել Ղարաբաղը, ձեզ է լավ, մեզ է լավ, այսպես այդ տարբերակը կար։ Ես դա նույնիսկ չեմ համարում դավաճանություն, դա մտածողության կոդ է, դա մտածողություն է, այդ մտածողության միջավայրից ծնված եւ ըստ էության թերմացքի կարգավիճակով մնացած շրջանակները եկել են իշխանության եւ իրենց համար ողբերգություն չի։ Հիմա իրենք ասում են ճիշտ է, վատ է, որ Արցախը կորցրեցինք, բայց դա կարելի է դրական բարեբախտություն համարել, հիմա առաջացել է շանս Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու համար։ Այսինքն ստացվեց, որ Արցախը, Շուշին, Հադրութը հազարավոր զոհերն էին խանգարում, որ մենք լավ ապրենք, այդպես է ստացվում։ Հիմա տեսեք, այդ միջավայրը, այդ մտածողությունը ծնում է պարտություն։ 97 թվականի անվտանգության խորհրդի նիստում հայտարարում էր, որ Հայաստանի բյուջեն չի ավելանա, այլևս ֆիզիկական ծավալները սպառվել են, հնան չի ավելանա, դրսից ներդրումներ չեն լինի, աղքատությունը չի կրճատվի, տնտեսությունը չի զարգանա, մարդիկ կարտագաղթեն։ 98-ի իշխանափոխությունից հետո ճիշտ հակառակը հաստատվեց թվերով, փաստերով, բայց 98-ի իշխանափոխությունից հետո չարվեց շատ կարևոր բան։ Հանրությանը գաղափարապես չմատուցվեց, ինչ է իրականում իրենից ներկայացնում Արցախը, ինչ է իրականում իրենից ներկայացնում Հայաստանի անվտանգությունը, որը առանց Արցախի զրո է, հիմա մենք տեսնում ենք Գորիս Կապան ճանապարհ եւ այլն, դե ամբողջ երկանքով առանց Արցախի Հայաստանը զրո է, ինչպես որ առանց Հայաստանի է Արցախը զրո, դա մեկ միասնական անվտանգության համակարգ է։ Այս ամենը բաց թողնուվեց 98-ի իշխանափոխությունից հետո, սա արդեն որպես քննադատություն այդ իշխանություններին, քաղաքական առումով չկայացվեց համակարգը, որպեսի այդ մտածողությունը հետ դառնալու մտքով անգամ չանցնի նույնիսկ քայլ անել, այն ինչ մենք տեսանք 2008-ը, չբացատրվեց մարդկանց, չհասկացան մարդիկ հայ-ռուսական հարաբերությունների իրական բնույթը, որ դա ոչ թե Արցախի ուղղությամբ են իրենք մեր փոխարեն կռվելու, այլ ուղղակի թուրքական գործոնն են զսպում ընդամենը, ոչ պակաս եւ ոչ ավել, բայց շատ կարեւոր գործոն է դա։ Հիմա տեսանք, չէ՞, որ Թուրքիան Ադրբեջանի կողմից ինչ գործողությունների գնաց, ու եթե այսօր ռուսական գործոնն է չլներ, համ Ստեփանակերտը կորցրած կլնեինք ամբողջ Արցախով հանդերձ, համ էլ Հայաստանը, որովհետեւ այսօր Թուրքիան ու Ադրբեջանը մի գործոն է զսպում, որպեսզի չարցակվեն ռուսական գործոնը, բայց դա չբացատրի, ավելին Հայաստանում խորացվեց հակառուսական քարոզը, հակառուսական քարոզիչները հատկապես 2008-ից հետո վխտում էին Հայաստանը։ Դա հիմնական քարոզչական ուղղություն էր հակառուսական այդ քարոզը։ Այո, հակառուսականությունը հասարակության կողմից է սկսում էր անկալել։ Դարձավ ֆինանսապես ձեռնտու, որտեղ քարոզիչները վարձատրվում էին, դարձավ մոդայիկ, դարձավ առաջադեմ, դարձավ մոդեռն, այսպես ասած, եւ դարձավ պոպուլյար ինչ որ առումով, բայց դա ըստ էության քարոզ էր այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է վերանա։ Հիմա այս միջավայրում, այս միջավայրում ծնված մարդիկ, երբ որ գալիս են իշխանության, պարտությունը արդեն կանխորոշված է լինում։ Պատերազմը, ասեցի, կանխորոշվեց այդ տգիտության այդ քայլերի հետևանքով, բայց պարտությունը արդեն, տեսեք, 18-ից հետո մեր հասարակությունը ģեր պարակտված էր, երբեք այդպիսի պարակտվածություն չէր եղել։ Քաղաքական հողի վրա, քաղաքական հողի վրա, նաև սեփականության վերաբաշխման հողի վրա, այս իշխանությունները քաղաքական ապելությունը քարոզում են հիմքում նպատակ ունենալով սեփականություն վերաբաշխել իրենց օկտին եւ կապիտալի նախնական կուտակում իրականացնել, որի առաջին արբանյակները մենք արդեն տեսնում ենք։ Եկեք մեր հասարակության նաեւ դա ներկայացնենք, որ սրանք իրականում խնդիր ունեն, պարզ դեզով ասած, փող աշխատելու։
Եվ իրենք աշխատում են այդ փողակ։ Նու արդեն կոռուպցիոն սկանդալների մասին կան հոդվածներ։ Այդ պարգևաճարները յուրօրինակ ընտրակաշարք են պետական ապարատում։ Չէ, ինչու ասֆալտի հետ կապված կոռուպցիոն սկանդալը նորմալ է եւ այլն, եւ ոչ միայն ասֆալտի, ես իրենց անուն դրել եմ ասֆալտի օլիգարխներ, հեղափոխական օլիգարխներ։ Ուրեմն այդ պարակտված պայմաններում հասարակությունը չէր կարող հաղթել։ Հաջորդը, երբ որ Ղարաբաղի հետ կապված այդ միջավայրից դուրս եկածներն են գալիս եւ պատերազմ մղում, գիտեք, Գումիլովը, ռուս փիլիսոփա, մի այսպես ոչ գիտական իհարկե, բայց տերմին ունի ներմուծած, կոչվում է պասիոնառություն, ոգեղենության մի աստիճան, հուզական մի վիճակ հասարակության մոտ, երբ որ ինքը պատրաստ է լինում զոհաբերությունների, անznազոհության, պայքարի եւ այլն։ Մեր պասիոնար վիճակը 88 թվականի շարժման ժամանակ եւ հիմա լրիվ տարբեր էր։ Այդ պասիոնարությունը կոտրվել էր նաեւ հասարակության պարակտման միջոցով։ 88-ի շարժման կարգախոսներից մեկը միացումն էր, որը լայն իմաստ ունի, չէ՞։ Այդ միացումն նաեւ Բրունսկը խնդիր ուներ հասարակությանը միավորելու։ Միավորելու տարբեր գաղափարների շուրջ, անկախության հետագայում արդեն այդ գաղափարը դարձավ Ղարաբաղի հետ կապված, նոր հասարակարգի հետ կապված։ Հիմա անջատումն էր կարգախոսը։ Դե 18 թվականից հետո վեր պարզած ապերը։ Արդեն բրուսկը պարզած եւ նաեւ հանձնվելու նշանն էր իհարկե, բայց պարակտված հասարակությունը, որին իրականում առաջնորդվում են անջատում կարգախոսով, անջատում կարգախոսով հասարակությունը, տեսեք, ես փիլիսոփայական պատասխան եմ տալիս, չէր կարող հաղթել այդ պատերազմը։ Մնացած արդեն դետալներ են։ Ճիշտ է, մենք տեսել ենք անգրագետ որոշումներ, մենք տեսել ենք կասկածելի որոշումներ, որոնք միայն իմ կարծիքով իշխանապողությունից հետո կպարզվի, այդ որոշումները ինչ են կայացվել, ինչու մեր բանակը, որ առաջի պատերազմի տարիներին ձևավորվեց կանոնավոր ջոկատներից, ասենք ջոկատներից դարձան կանոնավոր բանակ ու հաղթանակ տարանք, հիմա հակառակ պրոցեսը տեսանք։ Տեսանք, որ կանոնավոր բանակը դարձվեց ֆիդայական ջոկատներ։ Շարժում էրատոնների շարժում, չգիտեմ, 30 հոկանոց խմբերի շարժում, ինքներդ ձեզ որոշեք, հրամանատար ընտրեք, դա թաղի բակային կռիվ էր հիշացնում կառավարության կողմից, եւ մենք տեսանք տարբեր նաեւ անգրագետ որոշումներ եւ քրեական գործի հիմքեր պարունակող որոշումներ լրահամալրման հետ կապված, զենքերի հետ կապված, ասենք մենք մինչև հիմա չգիտենք այդ ինչ է տեղի ունեցել Ջաբրայելի ուղությամբ, մինչև վեր մենք չգիտենք Շուշին ինչպես է հանձնվել, ով է եղել պատասխանատուն, Հադրութի հետ կապված ինչի է խուճապը առաջացել, ինչու պաշտպանական շրջանները, դե Շուշին հանձնելու հետ կապված մի շարք մեղավորներ նշանակեց, հա, Գագիկ Ծառուկյան, Արթուր Վանեցյան, հետո էլի որոշ մարդկանց Սերյան Օհանյան, հա, նշանակեց։ Պարոն Թևանյան, պարտության հիմնական պատճառներից մեկը նաև նշվում է Թուրքիայի ակտիվ ներգրավվածությունը, հա, ասացին Թուրքիան եկավ Պակիստանի հետ եւ մենք պարտվեցինք դե 7 պետության դեմ էինք պայքարում, բայց հիշենք ինչ էր ասում Մակունցը, որ ով հանդիսանում էր իշխող քաղաքական ուժի խմբակցության ղեկավար ազգային ժողովում, ասում էր, եթե պատերազմ լինի, Թուրքիան չի ներգրավի այդ պատերազմին, ընդամենը 1 կամիս առաջ էր, հա, այդ պատերազմից առաջ հայտարարում Մակունցը, ավելի քիչ, հա, սա դիտավորություն էր, թե անտեղեակություն, այսինքն հիմա Մակունցը Ամերիկայի Միացյալ Նահանգներում դեսպան է, ինչն էր, հա, հասարակության գլխի տակ փափուկ բարձ դնել, թե մոլորվածություն։ Ես նորից գամ մեր հաղորդման սկզբում հնչեցրած իմ տեսակետին, որ կա երկու մոտեցում հիմնականում, 3, մեկ է խեղճ Նիկոլն է, այդ իրենց կողմերը, մյուսը տգիտության եւ դավաճանության վարկած է։ Ես Ռասելի փիլիսոփայության, այսպես ասած, այդ ձևակերպման կողմնակիցն եմ, բոլոր չարիքների հիմքում պետք է փնտրել տգիտությունը։ Գիտեք, Թուրքիայի չխառնվելու մասին խոսել են ժամանակ, երբ որ Թուրքիան պատերազմի նախաշեմին հսկայական զորավարժություններ էր անցկացնում Ադրբեջանի հետ, դա ուղղակի տագետ պետք է լինել այդպիսի հայտարարություն անելու համար, ինչ վերաբերում է, որ մենք մենակ ենք մնացել, եւ ահաբեկիչներ էին արդեն տեղափոխում, վաղուց հազարավոր հայտարարում են, նույնիսկ իշխանության ներկայացուցիչներն են ասում, որ մենք գիտեինք, որ այդքան ահաբեկիչ են տեղափոխում, բայց հարց է առաջանում, բայց դուք ինչ եք արել։ Անդրանիկ Քոչարյանն է հայտարարում, այո։ Մի հատ հիշեք, թե ինչով էր զբաղված իշխանությունը պատերազմի նախորդին։ Քաղաքական հետապնդում էր իրականացնում իր այդ պահի ընդդիմախոսին։
խոսքս ԲՀԿ ղեկավարի մասն է։ Ասենք խնդիրը այն չէ, որ ԲՀԿ-ն ինչ-որ լուրջ վտանգեր ներկայացնում, բայց ինքը այդ ճղճի մանր քայլերով էր զբաղված իշխանությունը։ Ծառուկյանն էին ձերբակալում, հիշում եք այդ պատմությունը, մի օր առաջ ընդամենը պատերազմից։ Այսինքն Ադրբեջանը պատրաստվում էր պատերազմի, Հայաստանի իշխանությունը պատրաստվում էր պատերազմի, բայց ներքաղաքական պատերազմի։ Եվ որ մենք խոսում ենք նաև վերելակային դիվանագիտության մասին, վերելակային դիվանագիտությունը ինչ ցույց տվեց։ Հայաստանի իշխանությունը պետք էր պիարը։ Ես ենթադրում եմ, հիմքեր կան, ողջամիտ կասկածներ կան այն մասին, որ ժամանակ է խնդրվել պաշտոնական Երևանի կողմից Բաքվից, որպեսզի իշխանության ամրապնդում տեղի ունենա եւ իրենք գնան ինչ-որ զիջումների, այլապես Ադրբեջանը ինչի պետք է համաձայնը չկրակել։ Եթե հիշում եք, վերելակային դիվանագիտությունից հետո կրակոցները, սահմանային միջադեպերը գրեթե դադարեցին, այո։ Եվ երբ որ ինչ-որ բան լինում էր, Հայաստանի իշխանությունը իդեմս այն օրերի ժողովրդական վարչապետ ինքնանշանակված է, այդ արարում էր, որ մենք կասկածներ ունենք, որ միգուցե Ղարաբաղյան դավադիր ուժեր են դառնում, որպեսզի մեզ վնասեն եւ այլն եւ այլն, այսինքն ինքը նաեւ կասկածի ցեցեր սեմոնում եւ Ադրբեջանի տալիս էր հզորագույն փաստարկներ, ցույց տալով, որ Ղարաբաղյան կողմն է մեղավորը, եւ այդ օրերին վերելակային դիվանագիտության արդյունքում ինչ եղավ, այստեղ զբաղված են ներքաղաքական ապելության եւ խժժություններ կազմակերպելով, տարածելով, իսկ Ադրբեջանը զբաղված էր ինժեներական աշխատանքներ իրականացնելով, այսինքն իրենք այդ հրադադարի փուլը օգտագործեցին եւ հետագայում դա պատերազմի ժամանակ երևաց եւ իրենց օգտակար եղավ, այդ ինժեներական աշխատանքները արեցին, որ սահմանի ամբողջ երկայնքով իրենք կարողանան առավելություն ստանալ մեր նկատմամբ։ Պարոն Թևանյան, հիմա էլի նույն, հա, տգիտություն թե դավաճանություն, ինչպես դուք եք ասում, այդ դիլեման կա։ Ինչու չկանգնեցրեցին պատերազմը, չկանգնեցրեց պատերազմը Նիկոլ Փաշինյանը այդ 44 օրյա պատերազմի ընթացքում, առնվազն երկու անգամ ամենաբարձր մակարդակով հայտարարվել է, խոսքը օրինակ Պուտինի մասին է, հա, Ռուսաստանի Դաշնության նախագահ, որ հնարավոր էր կանգնեցնել առանց Շուշիի եւ Հադրուտի կորուստի առնվազն եւ առանց հսկայական զոհերի, այսինքն եթե հոկտեմբերի 7-ին էր կանգնում օրինակ պատերազմը, մենք չենք ունենում այսքան զոհեր, կամ նույնա հոկտեմբերի 19-ին էլի անհամեմատ ավելի քիչ զոհեր էինք ունենում, Շուշին եւ Հադրուտը մնում էր հայկական վերահսկողության ներքո։ Հիմա ո՞րն է պատճառը, որ չկանգնեցվեց այդ ընթացքում։ Թո զարմանալի չթվա, բայց այդ հարցի պատասխանը հենց ինքը Նիկոլ Փաշինյանը տվել է։ Ինքը ասաց, եթե ես կանգնացնեի, ինձ կասեին Նիկոլ Դավաճան։ Այսինքն, տեսեք, ինքը շատ լավ գիտի, որ իր սխալ ներքին արտաքին քաղաքականության պատճառով պատերազմ է բերել։ Եվ իրենք այդ պատերազմը փորձեցին քարոշչական ինչ-որ դիվիդենդների միջոցով պահել, այսինքն բայրակթարների դեմ օգտագործում էին Արծրուն Հովանեսյանի եւ իրենց Արայիկ Հարությունյանի եւ մյուսների քարոշչական ինչ-որ գործիքները։ Իրենք մտածում են, որ այդ ճանապարհով կարող են ինչ-որ բանի հասնել, ենթադրում են։ Եվ հետո այդ քարոշչական մեծ թափանիվը, որ միացրած էր, իշխանությունը վախեցավ թերևս այդ թափանիվի տակ մնալ, իրանք իրենց հակասել, հետո մտածեցին միգուցե այսպես ինչ-որ բան կարողանանք անել եւ այլն։ Ես կրկնեմ, որ սա հերձումը ցույց կտա, մեծ հաշվով հերձումը ցույց կտա, ես այդպես փաստերով, բաներով պետք է մենք հասկանանք, ու խոսքս այդ այն հետաքննության ընկնչական հանձնաժողովի մասին չի, որ ազգային ժողովում ուզում են ստեղծել, այդտեղ ես սկեպտիկ եմ։ Դա հարցերի պատասխան տալու է, չի տալու, չի տալու, դա որովհետև իշխանությունը ինքը իր դեմ հանձնաժողով չի ստեղծել։ Դա ընդհակառակ իրենք մեղավորներ են նշանակելու եւ իրենց ամեղությունը փորձելու են ցույց տալ, ես այդ առումով որևէ ակնկալիք չունեմ այդ քննչական հանձնաժողովից, քննիչ հանձնաժողովից, որը ստեղծվելու է, բայց իշխանապահությունից հետո մենք ավելի դետալներ կիմանանք, բայց հոկտեմբերի 19-ին առնվազն կարող էր կանգնել։ Մենք վերջերս պարզեցինք, որ հոկտեմբերի 7-ին է կարող էր կանգնել։ Իրենք չեն կանգնացրել, որովհետև ասել են, մտածել են, որ Նիկոլ Դավաճան, այսինքն դա ցույց է տալիս, որ իր համար, իր իշխանական աթոռի խնդիր, իր իմիջային խնդիր ավելի կարևոր է, քան Հայաստանի, Արցախի անվտանգությունը, զինվորները, որոնց իբր թե սիրում են ախոնարվում նրանց առաջ եւ հպարտանում նրանցով եւ այլն, դա դեմագոգիա, պոպուլիզմ է։ Իրականում ինքը մեր քաղաքացիներին ուղարկեց մահվան հանուն սեփական աթոռի։ Սա ամենակարևոր
արձանագրումն է, որ մենք ունեցանք այդ օրերին չկանգնացնելու պատճառ։ Իսկ նոյեմբերի 9-ին ինչու կանգնեց, որովհետև ինքը չէր որոշում արդեն։ Այսինքն մենք կանգնած էինք Արցախի ամբողջական կորուստի առաջ նոյեմբերի 9-ին արդեն։ Միանշանակ, եթե ռուսական միջամտությունը չլիներ, ես համոզված եմ, որ Ստեփանակերտը 1-2 օրվա մեջ կընկներ, արդեն դեմարալիզացված, բարյալեկված զորք եւ քանդված համակարգ պաշտպանական, միանշանակ եմ նման Շուշիի բարձունքից գրոհել է։ Բարդ չէր Ստեփանակերտի վրա, հատկապես Ստեփանակերտը ու պատրաստ էին այդ հանձնվելուն, ես ինչպես հասկանում եմ։ Ուղղակի այստեղ Ռուսաստանի աշխարհակահաղական շահերը արդեն գերակայող դարձա եւ պատադրվեց ուղղակի նոյեմբերի 9-ի հրադադարը, թե չէ թե այս իշխանությունը մնար իրենք ամբողջությամբ կհանձնեին, կասեին դե մենք ինչ անենք, մենք միջև վերջ կրվեցինք, չստացվեց, կներեք եւ այլն։ Այսինքն գլխացավանք ամբողջությամբ դուրս կգար կոպիտ ասած։ Ինքը պատասխանատվություն չկարողացավ վերցնել իր վրա, ինքը քաղաքական պետական մարդ չէ, ինքը սովորական շարքային դիլետանտ պոպուլիստ է եւ ես նորից եմ կրկնում այդ բառը, բոլոր չարիքների հիմքում նախ եւ առաջ փնտրեք տգիտությունը։ Հիմա նոյեմբերի 9-ից հետո արդեն եզրափակենք, հա, նշում ենք, որ 44 օրյա պատերազմ, փաստացի պատերազմի ակտիվ փուլը 44-որ տևեց, մենք տեսնում ենք դրանից հետո, որ պատերազմը կարծես սողացող շարժվում է, հա, սամանին անընդհատ կրակոցներ, զոհեր, գերեվարումներ, Ադրբեջանի կողմից սպառնալիքներ, այսօր Կրկին Ալիևը սպառնացել է ջարդել, չգիտեմ, հայկական ֆաշիզմի գլուխը եւ այլն։ Ինչու մենք նոյեմբերի 9-ից հետո ունեցանք, ունենում ենք պարտություններ, պարտությունների շարք։ Մենք շարունակելու ենք այդ պարտությունների շարքը ունենալ, քանի դեռ այս իշխանությունն է Հայաստանում։ Հիմա գիտեք, ես ոչ թե անձնավորված հարց եմ ասում, այլ համաշխարհային պատմության մեջ նախ աննախադեպը, երբ որ կապիտուլյացիա բերած ռեկավարը վերարտադրվում է, սա իհարկե ոչ մի լավ բան չի խոսում նաև քաղաքական ուժերի մասին, սա առանձին խոսակցության թեմա է, որ ինքը մնում է, բայց փաստն եմ արձանագրում, որ փաստացի այս իշխանությունը մնաց եւ վերարտադրվեց։ Սա ամոթ է բոլորիս համար, այդ առումով հայ ժողովրդին, որի մասնիկ եմ նաև ես, պետք է ներառել կարմիր գրքի մեջ որպես առանձնահատուկ ժողովուրդ, որը պարտությանը քվետվեց։ Կարող ենք նաև այլ պատճառներ նշել իհարկե, որ դա պայմանավորված էր ուրիշ նաև հանգամանքներով, բայց փաստն է հիմա, բայց փաստը նաև այն, որ երբ որ պարտության խորհրդանիշը մնում է իշխանության ղեկին, այն մարդիկ, ովքեր նվաստացրել են, այդ հիշում եք Նոլդու Փաշինյան եւ այլն, հիմա Ալիևն ու Նիկոլ Փաշինյանը հետ ինչպես պետք է հարաբերվեն, Նիկոլ Փաշինյանը ինչպես պետք է բանակցի Ալիևի հետ, երբ որ ինքը անընդհատ նվաստացրել է Հայաստանի ղեկավարին եւ պատասխան չի ստացել, նվաստացրել եւ ռազմիդաշտում եւ անձնական հարաբերություններում եւ հրապարակային արտահայտություններով, ոչ մի պատասխան չի ստացել ու նաև ուժի կողմից է խոսում։ Այս պայմաններում, երբ որ Հայաստանը այսպես կոչված նախաձեռնողական քաղաքականություն է իրականացնում Թուրքիայի հանդեպ, նորից ապտակ է ստանում, որովհետև երբ որ դու կուլիսային տարբերակով խնդրում ես հանդիպում միջնորդի միջոցով, հետո հրապարակում, հետո հրապարակային քեզ ասում են՝ տղա ջան, կգնաս SSS նախապայմանները կապահովես, նոր կգաս կխոսենք, դա ուղղակի նվաստացում է էլի դիվանագիտական լեզվով։ Ադրբեջանն ու Թուրքիան օգտվելով այն հանգամանքից, որ Հայաստանը պարտության դեմքով եւ պարտության խորհրդանիշով է ներկայացված եւ Հայաստանում իշխում է պարտության կուսակցությունը, դա ոչ թե խաղաղության, ինչպես իրենք իրենց են ներկայացնում, այլ պարտության կուսակցությունը։ Պարտության կուսակցությունը ներկայացնում են հետեւյալ նախապայմանները. առաջին՝ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Լեռնային Ղարաբաղը եւ հայտարարել, որ այդ թեման այլևս չկա։ Երկրորդ՝ փաստացի լուծարել ԵԱԿ Մինսկի խումբը եւ նոր ֆորմատով մեր տարածաշրջանում անվտանգային համակարգ ձևավորել 3+3, այսինքն Թուրքիա, Իրան, Ռուսաստան, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան, դա փաստացի նշանակում է, որ Թուրքիան ուզում է Ռուսաստանի հետ հավասար փայատեր դառնալ այս տարածաշրջանում եւ Հայաստանին ասում է՝ դու պիտի կողմ լինես դրան, որ ես ճանապարհս բացեմ, դու այժմ լոլիկ ուտես, չնայած այդ այժմ լոլիկն է չի տալու։ Այսինքն Հայաստանի բաթումիզացիա չի սպասվում, դա լավագույնն է, Հայաստանի ոչնչացում է սպասվում, եթե բավարարվեն այդ նախապայմանները։ Երրորդ նախապայման, պետք է հայկական զորամիավորումներ չգնան Արցախ։ Չորրորդ նախապայման, պետք է տրվի Սյունիքի միջանցք, այսինքն իրենք Մեղրիին, թուրք-ադրբեջանական զույգը ուզում է Մեղրիին տալ Լաչինի կարգավիճակ, այսինքն դա ըստ էության դարձնել ոչ հայկական, այսպես տարածիկ մի տարածք,
որտեղ թուրքական աշխարհը կարողանա միավորվել եւ տարածվել դեպի Միջին Ասիա ապրանքների եւ հայկական կողմը դիմադրում է սրանց, կարծես միջանցքների առումով ասում են, չէ, մենք այո, դիմադրում են, բայց դա առավելապես նաեւ ստացվում է, որովհետեւ ռուսական կողմն է դրան դեմ, ռուսները պաշտոնապես հայտարարել են, որ միջանցք չի, եւ ռուսները նաեւ ասում են, որ Լեռնային Ղարաբաղի թեման դեռ բաց է, բայց այս պահին մենք եկեք չքննարկենք դա, բայց այդ խնդիրը չեն կարող համարել, որ լուծված է, լուծված չէ, եւ եկեք անկեղծ լինենք, Արցախը ստեղծուն դարձել է ռուսական տարածք, Արցախը Կովկասյան Ղրիմ է դարձել, այսինքն ռուսները իրենք կողմ են, որպեսզի Արցախում հայկական բնակություն լինի, հայկական տար լինի եւ իրենք կարողանան լեգիտիմացնել եւ հիմնավորել իրենց ներկայությունը, բայց փաստացի մենք տվեցինք այդ հնարավորությունը, որ այդպիսի վիճակ առաջանա, նախկինում մենք էինք անվտանգության երաշխավորը, հիմա ռուսներն են, ով որ անվտանգության երաշխավորը, նա է տիրապետում այդ տարածքին, եւ մեր շահերը այդտեղ բռնում են, որ իրենք դեմ են, որպեսզի այդ տարածքը ադրբեջանականացվի, հիմա ռուսները խոչընդոտում են, որպեսզի Լեռնային Ղարաբաղում պրոբլեմ լինի, այն առումով որ համարվի հարցը լուծված, ռուսները ասում են լուծված չէ, բայց ոչ այսօր լուծենք, որովհետև հասկանում են, որ հնարավորությունը չկա, միջանցքել չկա, կարող եք ճանապարհից օգտվել, կոմունիկացիաները բացել, դեմարկացիա, դելիմիտացիա իրականացնել, սա ռուսական մոտեցումն է, որին ինտեգրված է նաև հայկական այսօրվա իշխանությունը, որովհետև ինքը այլ ընտրանք չունի, բայց միշտ երևում է, որ ցանկացած պահի իրենք կարող են գնալ թուրքական վեկտորի ուղղությամբ, թե ինչ պատճառով ասենք, չգիտեմ, դավաճանության թե տգիտության, դա էական չի արդեն, էական այն է, որ իրենք կարող են տրվել թուրքական ազդեցության եւ դրանով եւ Հայաստանի հերինանից էլ եւ ռուսական շահերի հերինանից էլ, դրաման ռուսական իշխանությունները մեծ հաշվով աշխատելով այս իշխանության հետ, որովհետեւ փաստի հետ են հաշվի նստում, իրենք խոր անվստահություն ունեն այս իշխանությունների նկատմամբ եւ ռեալ այլընտրանքի պարագայում բնականը, որ այստեղ իրական փոփոխություններ են պետք լինելու, բայց դա առաջին հերթին Հայաստանի քաղաքացիներն է պետք։ Ես ուզում եմ ժողովրդին ասել, որ նախ ցավակցում եմ, իհարկե ցավում եմ մեր զոհերի համար, մեր անհետ կորածների, մեր կորուսների համար, բայց մենք նաև ինքնակնադատաբար պետք է հասկանանք, որ մեր խելքից էլ է դա գալիս, մենք ինքներս պետք է հասկանանք, որ մինչև չփոխենք այս իրավիճակը, այս պարտությունը անընդհատ շարունակվելու է, կապիտուլյացիան կանգ չի առնելու, Հայաստանը կորցնելու է իր ինքնիշխանությունը, դրա համար մենք պետք է գնանք փոփոխությունների ճանապարով, մենք պետք է անպայման զբաղվենք քաղաքականությամբ, այլապես քաղաքականությունն է զբաղվելու մեզանով եւ մեզ անպաշտպան թողնի եւ թուրքական բայրակթարների տակ եւ Հայաստանի իշխանության տգետ որոշումների հետևանքների տակ եւ մեր բոլոր թշնամական պետությունների ագրեսիվ քայլերի տակ, այնպես որ ես խորհուրդ եմ տալիս մեզ բոլորիս, ինքս ինձանից սկսած, վերջացած բոլորովս, մենք խելքներս գլուխներս հավաքենք, կարողանանք տեր կանգնել մեր երկրին, տեր կանգնել մեր որոշումներին եւ ինքներս դառնանք մեր անվտանգության երաշխավորը եւ միայն այդ դեպքում մենք ռեալ դաշնակիցներ ձեռք կբերենք եւ ռեալ սուբյեկտ կդառնանք այս տարածաշրջանում։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Հարգելի հեռուստատեսի տողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանի հետ, կհանդիպենք։